Աշխարհը սկսվում է ժպիտից, այս երեխաներից յուրաքանչյուրը ժպտալու և կեցության նման ձևից դուրս գալու իր իրավունքը ունի։ Գյումրու ավտոկայանի տնակային թաղամասի բնակիչներն են, մարդիկ, ովքեր օրվա հացի հայթայթումներով զբաղված, չեն էլ նկատում, թե ինչպես է լուսանում և մթնում օրը, ինչպես են մեծանում իրենք և իրենց երեխաները։ Սուրբ Զատկին շատերը չեն էլ պատրաստվել՝ չունենալով ֆինանսական համապատասխան միջոցներ ամենատարրական մթերքները գնելու համար թեկուզ։ Զատկին ընդառաջ «Ցայգ» հեռուստառադիոընկերությունը անակնկալ այցեր էր կազմակերպել Գյումրու տարբեր թաղամասերում բնակվող ֆինանսական դժվարություններ ունեցող ընտանիքներին, մատուցել խորհրդանշական նվեր, ստացել օրհնանք։ Ցայգին շնորհակալություն եմ հայտնում, որ այդ մեզ պես ընտանիքներին օգնում է։ Շնորհավորում եմ Սուրբ Զատիկը բոլոր ընտանիքների կողմից։ Ժամանակին ես չէի գնացում։ Անսպասելի էր էսի, շատ անսպասելի էր։ Ցանկանում եմ բոլոր ընտանիքներին հաջողություն, առողջություն, Աստծո աչքը միշտ նրանց վրա լինի։ Զատկի օրը ուրախ եղնի մեր լրիվ հայության մեջը։ Ուրախ Զատիկ եղնի։ Շատ շնորհակալ ենք առաջ հերթին Ցայգ հեռուստաընկերության տնօրենությանն էլ, ձեզնից էլ։ Շնորհավոր եղնի բոլորի Զատիկը։ Մեկս մեկիս ասենք՝ երեխեք ջան, Քրիստոս հարյավ ի մեռելոց։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Թող ինչ որ Քրիստոսը հարություն առավ, ինչ ասեմ, ազիզ ջան, աշխարհքին թող մարդկանց մեռած խեղճերը արթնանա։ Որ էս մեր էս խեղճ ու կրակ Գյումրին քիչ մը կարգավորվի։ Թող ձեզի միշտ Աստված ուժ ու եռանդ տա, այս օրվա խորհրդանիշներ ձեր վրա եղնի։ Սա Գյումրու Ֆոնտաններ կոչվող թաղամասն է, բնակելի տնակային մեծ մի տարածք, որտեղ յուրաքանչյուր ընտանիք ճաճում հայտնված և այդպես էլ դուրս չգալու հետ համակերպված շարունակում է գոյատևել։ Սոցիալապես անապահով պայմաններում ապրող ընտանիքների նկատմամբ մենք միշտ ուշադիր և նրանց խնդիրներին հետևողական ենք եղել մեր գործունեության սկզբից մինչ օրս և գիտենք յուրաքանչյուր գյումրեցուն հուզող հարցի, նրա հոգսի ու ցանկության մասին։ Մեր այցը այստեղ որքան էլ անակնկալ, այնքան էլ հաճելի պահեր արձանագրեց։ Շնորհակալություն կհայտնենք Ցայգ հեռուստաընկերությանը, որ այսպես աջակցել է անապահով ընտանիքներին։ Ցայգի բոլոր աշխատողներին շատ շնորհակալ եմ, որ բոլորին օգնել է, հատկապես նույնիսկ, էլի նույնիսկ կասեմ, հատկապես ձեր կոլեկտիվին։ Ես շատ շատ շնորհակալ եմ ձեզնից, շատ շատ։ Բոլորդ միշտ մեզ հոգատար եղել եք, միշտ եկել եք, հասել եք ամեն ինչին, ամեն մի առումին օգնել եք։ Լավ քայլ է, մանավանդ այսպիսի ընտանիքների համար։ Շատ շնորհակալ ենք, շատ ուրախ ենք, որ այսպիսի հնարավորություն կա օգնելու չեղյալ մարդկանց, չունեցող մարդկանց։ Շատ շնորհակալ եմ Ցայգ ընկերությունից, ամեն անգամ էլ երբ դիմել ենք, օգնել են։ Երեխաներն ուրախություն պարգևեցին, մեզ նույնպես, թող սա ամեն ինչը լինի հարատև ու բոլորին շատ շնորհակալություն։ Երբ դու ինչ-որ բան ես անում հոգուդ համար, չսպասելով դրա դիմաց շնորհակալության, ինչ-որ մեկը դա գրանցում է ճակատագրի գրքում և երջանկություն ուղարկում, որի մասին դու երազել անգամ չէիր կարող։ Մուշ 2-ի 2 թաղամասում ևս շատերը ուրախացան ու հնարավորություն ունեցան ժպիտ պարգևել իրենց բալիկներին։ Խոսքով բոլոր մարդիկ միատեսակ են և միայն արարքները բացահայտում են նրանց տարբերությունը։ Մենք տարբերվել ենք ընդհանուրից միշտ և կշարունակենք պահել միայն մեզ հատուկ մեր դիմագիծը, հավատարիմ մնալով մեր լսարանի պահանջին, նրա առաջարկին և սպասումները իրականացնելու, միայն մեզ հատուկ տեղին ու ժամանակին բոլորի կողքին լինելու հմտությանը։ Ցայգ հեռուստաընկերություն, Ազդարար։